Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի 4-րդ կուրսի ուսանող Միշա Մովսիսյանը փաստաբանության ներկավիճակը եւ զարգացման հեռանկարները Հայաստանի Հանրապետությունում իրավաբան ուսանողների հանրապետական 9-րդ գիտաժողովի հաղթողն է։ Գիտաժողովի թեման փաստաբանության ինստիտուտի դերն է կոռուպցիայի դեմ պայքարում։ Միշա Մովսիսյանը առաջարկում է միայն պրոֆեսիոնալ իրավաբաններին շնորհել փաստաբանի արտոնագիր, որպես հիմնավորում, եթե մարդը տիրապետում է իրավական դաշտին, ապա հեշտությամբ կարող է գլուխաներ իրեն վստահված գործից եւ չդիմել կոռուպցիայի հանցագործությունների։ Իմ ձեկույցում մի շարք առաջարկություններ եմ արել փաստաբանական ինստիտուտի զարգացման հետ կապված որոշակի օրենսդրական փոփոխություններ կատարելու ուրեմն տեսանկյունից։ Առաջարկել եմ խստացնել պահանջները, որոնք արդեն կարգել էին փաստաբան դառնալ այնպիսի անձանց, որոնք նախկինում դատվածություն են ունեցել եւ անկախ այն հանգամանքից դատվածությունը հանվել կամ մարվել է, եւ նույնիսկ առաջարկել այնքան խստացնել այդ պահանջները փաստաբան դառնալու համար, որ նույնիսկ վարչական կամ կարգապահական խախտում թույլ տված անձանց ուղղակի արգելվեր փաստաբանի արտոնագիր ստանալ, եւ կառաջարկեին նաեւ մասնագիտական գիտելիքները ստուգող որակավորման քննությունից բացի փաստաբան դառնալ ցանկացողները հանձնեն նաեւ բարական որակները ստուգող քննություն, իսկ դրա արդեն կոնկրետ մեխանիզմները եւ մոդելները ներկայացրել եմ զեկույցում։ Հիմնական շեշտադրումը կատարել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում առկա ուրեմն փորձի վրա։ Գիտաժողովը կազմակերպել է Հայաստանի Հասարակ իրավաբանների ասոցիացիան ԱՄՆՄԶԿ աջակցությամբ Հայաստան ընդդեմ կոռուպցիայի ծրագրի շրջանակներում։ Գիտաժողովը բաղկացած է եղել երկու փուլից՝ գրավոր եւ բանավոր։ Բանավոր փուլի ընթացքում հայտ են ներկայացրել 25 իրավաբան ուսանողներ Հայաստանի տարբեր իրավաբանական ֆակուլտետներից, սակայն սահմանված ժամկետներում աշխատանք են ներկայացրել 19 ուսանող։ Նրանց գիտական աշխատանքներից 6-ը հաղթահարել են գրավոր փուլն ու անցել բանավոր փուլի։ Դեկտեմբերի 10-ին ժյուրիի կազմը բանավոր փուլ անցկացնելուց հետո ընտրեց 3 մրցանակակի ներին։ Նորարական գաղափարների համար հատուկ մրցանակ էր սահմանել գիտաժողովի հիմնադիր Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը։ Այդ մրցանակին արժանացավ Սանկտ Պետերբուրգի արտաքին տնտեսական կապերի եւ իրավունքի ինստիտուտի Երևանյան մասնաճյուղի ուսանող Դավիթ Ասատերյանը։ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի փաստաբան գիտաժողովի ժյուրիի անդամ Արփինե Եղիկյանի խոսքով ուսանողների ներկայացրած աշխատանքները հիմնականում գրված են եղել միջին մակարդակով։ Մենք աշխատանքները գնահատել ենք մի քանի չափանիշներով, առաջին հերթին օրենսդրական դաշտի իմացություն, ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային, երկրորդը օրենքների կիրառումը համապատասխան փաստերի նկատմամբ, երրորդը բանավոր խոսելու հմտությունը, ժամանակի կառավարում եւ ընդհանուր կեցվածքը որպես բանախոս հանդես գալու առումով։ Գիտաժողովի կազմակերպիչ Սյուզանա Սողոմոնյանի խոսքով արդեն 9-րդ տարին պարբերաբար կազմակերպվող այս գիտաժողովը նպատակ ունի խրախուսել իրավաբան ուսանողների կողմից ինքնուրույն հետազոտությունների կատարումը, ինչպես նաև լսել վերջիններից նոր գաղափարները, ուրույն լուծումները, օրենսդրական բացերի վերաբերյալ նրանց կողմից առաջարկվող եղանակները։ Գիտաժողովում երկրորդ տեղը զբաղեցրեց Վանաձորի Պետական Մանկավարժական ինստիտուտի ուսանող Գրիգոր Մկրտումյանը, երրորդ տեղը Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտի ուսանող Կլարա Սարգսյանը։